Als Aschkatanter ist, wo ich war, wenn ich mehr erzähl, ein Ötis, wenn ich kann, ich will, aber da kann ich hier tun. Es soll mein Gedank, war das so rum. Schalabari, Kangarner, Junge, Zahn, Spitakum, Abaranum, Is, Jamaiki, war das so rum, Harabakte, Junge, Zahn. Jesus, mein Zes, Pochatzel, und mein Marzain, Benachtschul, mein Hette. Mein Paikari, Hette. Lope, Lope, mein Jomovurka, Botki, Ekanu. Eke, Gopchun, ein Banazor, Zineri. Lore, Zineri. Ofte, ein Hortarat, Anzreli, Paikaneru, Melkai, Hraparaku. Այս պայքարի կողքին էին, մենք հիասին ենք, մենք բրուց հանուն այն նպատակի, որ հրապարակել ենք հենց այս հրապարակից։ Սիրելի հայրենակիցը, այսօր տեղի ունեցավ նաև կանանց և աղջիկների հերթը։ Սա բացառիկ մի իրադարձում է, երբ որ հերոսացին մայրերը, կանայք, երիտասարդ աղջիկները կանք էին թերադրում, մեր պահանջ էին ներկայացնում, երդի էին դուրս եկել հանում խաղաղության, երդի էին դուրս եկել կանխելու նոր զոհերը և կորուսները։ Եկեք ծափահարենք կրկին մեր հերոսան ծին մայրերին, մեր երիտասարդ աղջիկներին, ուսանողներին, ովքեր մեր ապագան են, կեց եք դուք, հպարտանում ենք ձեզ անով, դուք մեզ ավել եք պարտավորսինք։ Եթ եք ես։ Սիրելի հայրենակիցներ, միացեք մեզ, միացեք այս հրապարակի հրաշ, ֆանտաստիկ, արժանապատիվ մարդկանց, միացեք, որպեսզի ավելի ամրանան, ավելի ուժեղանան, ավելի գերեսանան և այս պայքարը հասցնենք իր հաղթական ավարտին։ Այժմ սիրելի հայրենակիցներ, ժողովուրդ, տեսեք, առավոտից փողոցներն ենք, չէ՞ միատ տեսեք իշան շատ ենք, իշան լավն ենք, միատ նորից ողջույն ենք իրար։ Այս անգամ սար տովա փողոցից, ինձ ասեցին կետրոնում դեր փողոց կա, որդեղով չենք անցրել, գնանք կրկին մեր հայրենիքին, հայրենակիցերին տոչ անենք, մեր ուժը ծուտադրենք, վերադարնանք սեր մեր հայրավակը շարգակերին։ Շարժվեցին։